Pārnai hamakartele tervatsa in kaius argatsman 2020 թվականի օրակարգի դիպքում եւ համարվում է կայուս արգասման նպատակների հասնելու կարևորագույն շարժիչ ուժ։ Եվ սննդամթերքի արտադրության եւ սպառման այսօրվա եղանակը բացասական ազդեցություն է ունենում բնակչության առողջության եւ բարեկեցության շրջական միջավայրի եւ բնական պաշարների վրա, ուղեկցվելով կենսաբազմազանության կորստին, ջրային պաշարների սփոփությանը, անտարազերկմանը, ջերմոցային գազերի արտանետումներին եւ սննդամթերքի կորստին ու պատմումներին առնչվող մտահոգությունների։ Որպես կայուն զարգացման նպատակների ներկայացման գործողությունների տասնամյակի մաս, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը հրավիրել է Պարենային համակարգերի կառավարման ժողով հարակայուն Պարենային համակարգերի ապագա ուղղվածությունը հաստատելու եւ այդ ուղղությամբ գործողություններն առաջացնելու նպատակով։ Այդ կառավարման ժողովը ակնկալվում է որպեսզի կունենա 2021 թվականի սեպտեմբերին կամ հոկտեմբերին, իսկ ակնկալվում է ժողովի նախապատրաստական փուլում ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի նախաձեռնությամբ եւ հրավերով յուրաքանչյուր անգամ պետություն նախաձեռնել եւ ինչեւ 2021 թվականի հունիս ամիսը անցկացնելու են ազգային երկխոսություններ գագաթնաժողովի համատեքստում։ Ազգային մակարդակի այս երկխոսությունները կհանգեցնեն դեպի հարակայուն Պարենային համակարգեր ազգային ուղղվածությունների եւ գործողությունների ճանապարհային քարտեզի ձևավորմանը, ինչպես նաեւ դրանց վերաբերյալ շահագիստների լայն շրջանակի մտադրությունների արտահայտմանը։ Համեցարքով պարոն Շահուշա, արգելի գործընկերներ, ինձ համար մեծ պատիվ է բացել ՄԱԿ-ի 2021 թվականի Պարենային համակարգերի գագաթնաժողովը Հայաստանում։ Ինչն ազդեցիկ մտքեր գեներացնելու մի հարթակ է ուղված հստակեցնելու երկրում Պարենային համակարգերի առաջնահերթություններն ու դրանց իրականացման առավել արդյունավետ ուղիները։ Հասկանալու Հայաստանի հեռարականներն ու մեր նպատակը նպաստը բերելու աշխարհի Պարենային համակարգին։ Կցանկանայի ընդգծել, որ անորոշություններով լի աշխարհում առավել պետք է կարևորվի երկխոսությունների դերը։ Այս տեսանկյունից Պարենային համակարգերի գաղտնաժողովն արդյունավետ հարթակ է համագործակցելու եւ քննարկելու, թե ինչպես ենք մեր երկիրը աշխարհն ավելի լավը դարձնելու գալիք սերունդների համար։ Ես չափազանց ոգևորված եմ ունենալու մոլորակի ապագայի մասին այս փոքր անկյունը այստեղ Հայաստանում։ Արգելի գործընկերներ, ագրոպարենային համակարգերն աշխարհի ամենամեծ տնտեսական համակարգն է, որը չափում է զբաղվածության, կենսաապահովման եւ ողջ մոլորակի վրա ազդեցության տեսանկյունից։ Այսօր ամբողջ աշխարհում 4 միլիարդ մարդ ուղղակիորեն եւ անուղղակիորեն աշխատում է Պարենային համակարգերում, որոնցում այնուամենայնիվ 690 միլիոն մարդ թեր է սահմանում, եւ COVID-19-ի համաճարակի պայմաններում այս թիվը կանխատեսվում է ավելանալ ևս 100 միլիոն։ Միևնույն ժամանակ աշխարհի ծայրահեղ աշխատողների 80%-ը հենց ապրում են գյուղական վայրերում եւ զբաղվում են գյուղատնտեսությամբ։ Այս ոլորտում անհրաժեշտ են կտրուկ քայլեր եւ աշխարհը չպետք է լինի, այլ պետք է պատասխանի եւ այդ պատասխանը չպետք է ուշանա։ Հարցին, թե ինչ կարող է տալ գագաթնաժողովը Հայաստանին, ուզում եմ նշել, որ մեզ համար չափազանց կարևոր է լսել, թե ինչ խնդիրներ եւ վերջինիս հաղթահարման ուղիներ են նախատեսել այլ երկրները, իմանալ, թե որտեղ է լինելու աշխարհը 10 տարի անց, զուգահեռ ունենալ մեր ծրագիրը եւ ուղղագծել մեր ուղիները։ 2020 թվականը ստիպեց բոլորին վերագնահատել կարողությունները, դիտարկել նոր հնարավորություններ, ինչպես նաեւ կարող քայլեր ձեռնարկել Պարենային համակարգերի անխափան աշխատանքն ապահովելու համար։ Այսօրվա գագաթնաժողովի հիմնական թեման է ներառական աճաշրջանների միջոցով Պարենային կայուն համակարգերի ստեղծումը, որի շրջանակներում կքննարկվեն տարբեր մտքեր ունենալու ավելի լավ արտադրություն, որը պահանջում է ապահովել կայուն զարգացում եւ կայուն սպառման եւ արտադրության արդյունավետ ձևեր։ Ներառյալ սննդամթերքի եւ գյուղատնտեսության մարտակարարման շրջաններ՝ տեղական, տարածաշրջանային եւ համաշխարհային մակարդակներ, թվային գյուղատնտեսությունը, փոքրածավալ արտադրողների խթանումը եւ կանաչ նորարարությունները առաջ տանող մեր ուղու հիմնական նպատակներից մեկն է։
Միաժամանակ անհրաժեշտ է քայլել ձեռնարկել սննդարար եւ առողջ սննդի հասանելիությունն ամբողջ երկրում ապահովելու համար։ Հայաստանում պետք է կրճատել հետ մեր քաղաքային կորուստները, որը որոշ գյուղապրանքների համար հասնում է մինչև 30%։ Մեր ապտագործման, վերամշակման եւ մնացորդային կառավարման մոտեցումների միջոցով ստեղծել գյուղատնտեսական համակարգերի լավ միջավայր, ինչպես նաեւ ստեղծել նոր լոգիստիկ շրջաններ եւ ապահովել շուկաների հասանելիությունը։ Ավելի լավ կյանքի կարելի է հասնել նվազեցնելով անհավասարությունները եւ խթանելով ներառական տնտեսական աճը։ Կենտրոնանալով ռազմավարությունից գործողություն անցնելու անհրաժեշտության վրա, հավատացած եմ, որ ժողովի եւ այս քննարկման շրջանակներում տեղի ունենալի քննարկումները կնպաստեն նոր գաղափարների առաջացմանը եւ հիմք կհանդիսանա նախագծելու կամ լրամշակելու գյուղատնտեսության ոլորտում մեր առաջիկա գործողությունների բնակով։ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի ռեկտոր պարոն Ուրուցյան, շնորհակալ եմ այսօրվա մեր քննարկումները համակարգելու համար եւ իմ առաջարկն ընդունելու համար։ Համոզված եմ, որ ոլորտում ձեր մեծ փորձն ու դիտելիքները հնարավորություն կտան վերանելու եւ ներկայացնելու համակարգային լուծում պահանջող հարցերի նոր լուծումներ եւ նաեւ վերանելու թաքնված հնարավորությունները։ Հիրավի մեծ գործ չէ միտեղ հավաքել բարձրակարգ մասնագետների, բայց հսկայական գործ է ոգեշնչել այդ մարդկանց մտածել եւ գործել որպես մեկ միասնական համակարգ։ Եվ այսօր ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, որ բոլորը պատրաստակամություն եք հայտնել մաս դառնալու այս միասնական համախմբված աշխատանքի։ Շնորհակալություն եմ հայտնում եւ կարծում եմ, որ վերջնարդյունքը գոհացուցիչ է լինել։ Գրուզես, thank you so much. Պարդան ջան, դեպուտի մինիստր Ջոյան, dear colleagues, distinguished guests, representatives of government, of civil society, of the private sector, the agricultural sector, of my dear UN colleagues. It's a great honor and pleasure to be here today. I am feeling inspired, absolutely, by Deputy Minister's words. I think that, first of all, why is this such an important issue of food systems? Of course, I mean, at the very basic level, we all need to eat. That goes without saying. And as a growing up as the grandson of a Kansas farmer in the middle of Kansas, I learned early the importance of sustainable food systems. Now, globally, I think we all understand the seriousness of the issues. We have something like nearly 700 million people undernourished, an increase of nearly 10%. Of that category in the last decade. Agriculture is increasingly under threat by climate change, and at the same time is a major contributor to greenhouse gas emissions. The world's agricultural emissions globally from crops and livestock have grown considerably, again, in the past 20 years. Here in Armenia, a country with a proud and ancient tradition in agriculture and agricultural processing, agro-processing, the sector remains vitally important, contributing nearly a quarter of gross domestic product, employing and providing the livelihoods for a large number of people. Agriculture is, of course, the source of food security, and offers a great potential contribute even further to Armenia's future growth and prosperity. Strong agriculture and a strong food sector is the key to achieving the sustainable development goals and to building resilience in the face of climate change and other crises.